Ողջում եմ բոլոր իմ բաժանորդներին ու այն մարդկանց, ովքեր առաջի անգամ են իմ ալիքում։ Ողջունում եմ բոլորի ժողովրդին։ Այսօր հունվարի 31-ն է իմ ծննդյան օրը։ Մերսի շատ բոլոր նրանց, ովքեր շնորհավորեցին ինձ այսօր։ Անկեղծ շնորհակալ եմ բոլորիցդ ու ես այս սաուբշեստա բաժնում, որ թողել էի սենց մի գրվածք, մեկ ժամից հունվարի 31-ն է, ես երեկ եմ թողել, գիշերը 11-ին, ու ասել էի, ով որ գրեց հետաքրքիր ու ամենակարևոր անկեղծ շնորհավորանք, ես նրան կփոխանցեմ ինչ-որ գումար։ Ճիշտ է, ես էսի զուտ փորձ էի անում, այսինքն կատակ էի անում, բայց ինչ-որ մեկը կստանա անպայման գումար, 50 ռուբլի երևի, կփոխանցեմ դի զուտ ուղակի իմ կողմից ինչ-որ մեկին տենց նվեր, թող լինի, ես ուղակի ուզում էի ստուգեի անկեղծ մարդիկ կան, ովքեր իմ հետ անկեղծ են ու անկեղծ շնորհավորում են, թե գումարի համար են անում դա։ Բոլորիցդ շատ շնորհակալ եմ, բոլոր ձեր գրած բարեմաղթանքները ես ընդունել եմ ու չէի սպասում, որ սենց ակտիվություն կլինի, 30 թե 20 քանի հոգի մենակ ստեղով է։ Շնորհավորել, մնացածը Instagram-ով, Telegram-ով, բոլորիցդ շատ շնորհակալ եմ, ժողովուրդ ջան, այդ ակտիվությունը պահելու համար, ու ամենակարևորը, որ հայ ենք, իրար հետ միշտ լավ լինենք ու ինձ թվում է մենակ լավն եք տեսել, ամենակարևորը խաբերություն չեք տեսել, որը շատ է նկատվում մեր հայերի մեջ։ Ինչ որ այա, անկեղծություն, բարիություն ձեզնից տեսել եմ ու ինձ թվում է տենց էլ մենք կշարունակենք։ Այդ բաժանորդ բառը ես չեմ սիրում, զուտ ընկերներ կասեմ, շատ եմ սիրում ընկերություն անել, թե աղջիկ թե տղեկի հետ, ու պահում եմ ինձ մարդ տեսակը ու ձեր բարեմաղթանքներ ընդունելով բոլորիդ ասում շնորհակալություն։ Առանձին չեմ կարող սաղիդ գրել, որովհետև շատ շատ եք, մերսի շատ, իմ համար այդ 100 հոգին էլ է շատ ու որ իսկականից շատ լավ եմ ինձ զգում դրանից, ու ասեցի, որ ինչ-որ մեկը հաստատ կստանա, ինչ-որ չափի գումար, երևի 50 ռուբլի կուղարկեմ, կամ 100, կամ 20 ռուբլի, չգիտեմ, կտեսնենք, ու նաև ձեզ առաջարկում եմ հետևել իմ Instagram-յան ալիքին, այսինքն իմ Instagram-յան էջին, անձնական էջս է, բայց էլի հետևեք, կարող է նաև այնտեղ էլի հետաքրքիր բաներ լինեն, նաև Telegram-յան ալիքիս, իմ հայսապ Telegram-յան ալիքը, կան նաև այնց կայքեր, որոնց մասին կարող է եւ ես չնկարանեմ վիդեո, բայց խոսեմ Telegram-ում, Instagram-ում, այնց որ բոլոր տեղերում ձեր հնարավորության չափով ակտիվ եղեք ու միշտ դրեք լայքեր, ժողովուրդ ջան, որովհետեւ ինձ թվում է դուք էլ եք իմ նման մտածում, որ հայ հային պիտի օգնի ու ես էլ ձեզ եմ իմ չափով, հնարավորության չափով օգնում ու ձեր դրած լայքը ինձ շատ է օգնում, որովհետև երբ որ դնում եք լայք, իմ վիդեոն տոպ է դուրս գալիս։ Ինչ որ այ ժողովրդյան, մերսի շատ ամեն ինչի համար, նաև բաժանորդագրվեք իմ երկրորդ ալիքին, որտեղ էլի վիդեոներ եմ նկարում գումար աշխատելու հետ կապված, ու ցույց եմ տալիս նոր կայք, չնայած նոր չի, ինքը շուտ բանից է աշխատում ու բավականին հետաքրքիր ու լավ կայք է, պասիվ աշխատանք այն մարդկանց համար, ովքեր ալարում են, ալարկոտ են ու չեն սիրում ուրիշ գործանել, ուղղակի այս կայքի միջոցով կարող եք ուստանովկա եք անում ձեր բրաուզերում, մի հատ կնոպկա ու ինքը ավտոմատ ձեր համար գումար աշխատում, չեմ ասի, որ տենց շատ մեծ գումար կաշխատի ամսվա կտրվածքով, բայց ամենայն դեպս կողքից գումարա, որը բոլորին էլ հաճելի է ինձ թվում։ Լամա տոպա կայքի անունը, ռեգիստրացիայի լինքը կթողնեմ նկարագրությունների բաժնում, ես նույնպես ձեզ առաջարկում եմ հրավիրել ձեր ընկերներին, մտնում եք ստեղ ռեֆերալի և այս լինքը կոպի եք անում, ուղարկում եք ձեր ընկերներին, ես 107% հրավիրել եմ այստեղ, ձեզ էլ եմ հրավիրում, ասեմ, որ յուրաքանչյուր կայքում, որտեղ դուք կարող եք մարդ հրավիրել, իմացեք, որ այդ ձևով դուք կրկնապատկեք, կկրկնապատկեք, կերապատկեք, կտասնապատկեք ձեր աշխատած գումարը։
Իմացեք այդ մեթոդները, ես շուտով նաև կնկարանեմ այդ տիպի վիդեոներ, ինչպես մարդ հրավիրել ինչ որ կայքում եւ այլն եւ այլն, եւ ինձ թվում է դա հետաքրքիր կլինի ու բոլորին ձեռ կտա։ Կայքի մասին ինչ կարող եմ ասել ձեզ, կա հնարավորություն գումար աշխատելու պասիվ ռեժիմում եւ կա հնարավորություն աշխատելու այդտեղ զադանյաներով։ Այսինքն դուք պետք է մտնեք, ստեղ տեսնեք ինչ զադանյաներ կա, ինչ կարող եք անել եւ դրա դիմաց ստանալ գումարներ։ Գումարների չափը տարբեր է, 40 ռուբլի, 0.40 կոպեկ, 3 ռուբլի, 1000 ռուբլի, ու տենց 2000 ռուբլի, օրինակ 1000 հոգու հրավիրում եք, դուք ստանում եք 2000 ռուբլի նվեր։ Սենց էլ ինչ որ ձև կա, ու շատ հետաքրքիր է։ Ինչ որ այա ժողովուրդ ջան, հետաքրքիր կայք է, ոնց եք աշխատում, եկեք դες ցույց տամ դա։ Ուղղակի ռեգիստրացիա եք լինում, չեմ ուզում ցույց տամ ռեգիստրացիան, որովհետև շատ հեշտ է, բայց եթե էլի հարցեր կլինեն, դուք ինձ ճանաչում եք, ով չի ճանաչում, ասեմ, որ բոլորին ես օգնում եմ, իմ բաժանորդերին, իմ ընկերներին, ովքեր իմ հետ աշխատում են, կամ ուզում են աշխատեն, ապա անպայման դիմեք ինձ, իմ Instagram-յան էջը եւ Telegram-յան էջըս միշտ կա նկարագրությունների բաժնում, գրեք, անպայման կօգնեմ։ Այստեղ սխում եք ռեգիստրացիայից հետո ուստանավից եւ ուստանովկա եք անում ձեր բրաուզերի վրա, այս լամատոպ ծրագիրը։ Սխում եք ուստանավից, ինքը իր մեջ չի գիրառում ոչ մի ռիսկեր, ոչ մի վիրուսներ, կարող եք վստահ լինել այդ հարցում, ուղղակի սխում ենք ուստանավից եւ այս առաջ հատվածում այս ավելանում այս իկոնկեն եւ այստեղ կարող տեսնել, որ իմ մոտ գրածավ կլուչենո, այսինքն միացված է եւ միացած ժամանակ ուղղակի մենք անում ենք մեր մնացած գործերը ինտերնետով կամ մտնում եք, չգիտեմ, ժամանակ եք անցկացնում, ինչ որ անում եք դուք համակարգչի դիմաց եւ ասենց առաջ ձախ կողմերից ավելանում են ռեկլամներ, ինքը իրան նայում են, ինքը իրան գումար են աշխատում, դեզնից ոչ մի բան չի գնում, հենց որ հեսա կարող եք տեսնել, որ ռեկլամներ եկան ու ինքը իրան գումար աշխատում առանց ձեր միջնորդության։ Ուսանց հետաքրքիր ձև է, ինձ թվում է դες դուր կգա ու կփորձեք։ Ես կանխիկացրել եմ, կանխիկացման առումով կարող եմ ասել, որ շատ հեշտ է ու միանգամից է գալի գումարը։ Կանխիկացրել եմ, այսա կարող եք տեսնել, 64 ռուբլի օբշի, մինիմում 4 ռուբլի է, 4 ռուբլի հավաքում եք եւ ուղարկում եք, կանխիկացնում եք գումարը։ Եթե հավաքեք արդեն, մի հատ ինձ գրեք ապահովության համար, որ ուրիշտեղ չուղարկեք կամ ինչ որ խնդիրներ չլինեն կանխիկացնելու հետ կապված, անպայման դիմեք ինձ եւ ձեզ բոլորիդ կօգնեմ ու ճիշտ կկատարենք փոխանցումները։ Կարող եք փոխանցել AdvoCash, Yandex Zengi, Payeer եւ հեռախոսի վրա, բայց հեռախոսի իստումը բանի վրա է, ռուսական մենակ հեռախոսների վրա է։ Կան նաև Kiwi, որը ժամանակավորապես չի աշխատում ստեղ, բայց ինստումա կմիացնեմ, կավելացնեմ։ Վերջ ժողովուրդ ջան, այսքանն էի ուզում ասել, մերսի շատ էլի, կրկնում եմ, բայց պետքա, դրեք լայքեր, գրեք կոմենտներ, հարցեր կլինեն կամ առաջարկներ կլինեն, թե կայքերի հետ կապված, թե ինչ-որ գործունեության հետ կապված, անպայման գրեք իմ Instagram-ին կամ կոմենտներում։ Իմ հնարավորության չափով փորձում եմ բոլորին պատասխանել, բայց եթե չեմ պատասխանում, խնդրեմ գրեք առանձին Instagram-ից, որովհետև մեկ-մեկն ինձ ալինում, որ ֆիզիկապես չեմ հասցնում պատասխանել բոլորին։ Ու եթե ուշ եմ պատասխանում, դրանից եմ ներեգ, որովհետև գործերը իսկականից որ շատ են արդեն։ Վերջ ժողովուրդ ջան, բաժարտագրվեք իմ ալիքներին, միացեք իմ Telegram-յան ալիքին, բոլոր լինքերը կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Միշտ նոր հանդիպում։